Gösteri de bir poker ve orada banki içerisinde bir yürütleri. Diyes bir poker daha kalsın ki hem yürütleri hemen yapalım. Alt bakan hatiyeli bir kardeş asılanlar. Hayç hatiyle ediyor da esu iken kalın. Burada da hoskınat Türk Azerbaycanlar, Rusya'dan Yaman Ayhinler, Hazeyler, Kısan Tabakani, İmai İlke kadar bir vada. Yes, ay kartı bir müfet alın ki masi, bu arada da ne ay dersler ki patlı çizgisi üstüvez, bu arada da hiç bir kemle kaldı etmek, altı kalı çak patlı o esan ki. Bu yüzden evvel Kısan Tabakani, bu yüzden evvel Kısan Tabakani, yes, ez ez daha var evasun, bu arada Karo ve Niyanan Hayasmanı, Tehay Kurşu gittiler, hep de bu Balkan'ı bekle pas derin. Divay tehkiyatlı da bu. Bu saatlerle espes aletler, espes olurduk da pas der. Bu adım vicati Kurşu gittiler, hep de bu Balkan'ı ben İtay Kurşu gittiler. Yaman Eyvah Fedeli'nin de sanırım ve düşünün topluydu. Bu çiçekli görüldü ben. Peki, yes, yelpek, o kedilerin insanı için yelpek kemere, o horu tayinden Rusakan, acete kendi onda destek merkezi hiç yok. Ama bazen kanıtlı tarzı şey canlı merkezi kadar kendi en büyüsü kopma. Sayın Mikael olsun. En besmur, peki Merkel'in bir şeyini daha çok artık. Yeni bir çok. Aysel Mahmet Bahtüsü'nün asaslarla, bir Aysel Ödünç Fırkatlar bunu. El iç partinin bir şeyini daha. Ve Abi Karıcan, Acar Ağabey, Ahmet Ağabey'in için. Evet, Patelazmı, որը դերմեցա, դա սկսվեց դերմս 18 թվականից, 18 թվականից պարտության ինքերը դրվեցի, ես մի քանի անգամ այդ մասին ասել եմ, ոչ երկարացնեմ, հետևողական հազար ներդրություն, հակառակորդական քաղաքականության և գոնե թղթի վրա մեր դաշտացին, մեր դարձեցին ճշտամի և լվել բերեցի Ադրբեջանի հարձակման համար, այդ չխոսեք պատերազմի հապիկար կառավարման մասի, որը կարծես թե հատուկ կանոն էր պարտության, այսպես որ եկեք մի հիմա մեր ֆիկցիա։ Հիմա ինչի համար եմ այս ամենի չի ասում։ Իհարկե այս դիմադրողական շարժումը, որ ես միշտ զարմացել եմ, պետք է ստեղծվել մի անգամից անցած տարի նոյեմբերին ինի գոնե հաջորդ իսկ օրը քաղաքական ուժերը իրար մեջ հակասություններով այդ դուրս եկա ժողովրդի դեր կանոնով չէ կա։ Եվ որ դուրս եկա փողոց, եւ տեսա հազարավոր մարդիկ զայրացած դուրս է եկել։ Հետագայում ստեղծվեց ինչ-որ մի կուսակցական ազգշեշտում, ինչ-որ կազմավորում, որտեղ ամեն մի կուսակցություն իր թեմ է մանում։ Եվ ոչ թե նրանք իմ կարծիքով այդքան անհատված էին Զեյն Օգուստոյանը, դա իմ անձնական կարծիքն է։ Ինչևէ, իրավիճակը իսկապես օրհասական է, այսօր գոնե պետք է դիմադրողական ուժեր շարժում ստեղծել։ Եթե դերուս չի կարծում ասել, Սյունիքներ կործեցինք արդեն անիմաստ է դառնում ամեն ինչ, իսկ այդ վտանգը բավականին դուրջ է և բավականին համաստի տեղեկությունը կա, որ նույնիսկ ստորագրված է արտահաստատվում միջանցքի հետ կապված։ Հիմա այսօրվա ուժգիտության մասին կարելի է ողջ ներդրել, ցանկով նրանք մի վերապահում։ Ես կարծում եմ, որ պետք է մինչև այս միջոցառումը կոնսուլտացիաներ անել տարբեր ուժերի հետ, արդեն հստակ ունենալ շարժման, դիմադրողական շարժման ծրագիրը, առանձին ստորաբաժանումները շտաբի պես, և նոր հայտարարել այդ մասին, և դա չպետք է լինի զուտ կուսակցական։ Ես որևէ ամբիցիա չունեմ, ես կարող եմ չեմ իմ, ես իմ ասի չեմ ասում։ Եվ նոր հայտարարել դիմադրողական շարժման մասին։ Ես այս կարծիքին եմ, և հույս ունեմ, որ այսօրվա այս միջոցառումից հետո կսկսեն ինտենսիվ կոնսուլտացիաներ առայժմ կարևոր հրապարակային, որ ստեղծվի այդ մարմինը հստակ նպատակով